Ողջույն սիրելի հետևորդներ, դուք 90+-ում եք։ Մենք շարունակում ենք Մունդիալ 2026-ի հավաքականների մասին պատմող տեսանյութերի շարքը։ Մունդիալների հավերժական ֆավորիտն ու ֆուտբոլային մոգության անփոխարինելի տերը՝ պենտակամպիոնները։ Հանելուկային պայմաններում Աֆրիկայի ազգերի վերջին չեմպիոնը Մարոկոն։ Տակարյուն բրիտանացի շոտլանդացիներն ու Հայիթին, կարիբյան էկզոտիկ երազանքն իրականացնողներն ընդգրկված են Մունդիալ 2026-ի C խմբում։ Հարմար տեղավորվեք էկրանների առաջ, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք սկսում ենք։ Մարտի վերջին առաջնությունից 3 ամիս առաջ գլխավոր մարզիչն անակնկալ հրաժարական տվեց, մասամբ հետևելով բոսնիացի մասնագետ Վահիդ Հալիջովիչի օրինակի, ով 4 տարի առաջ Մարոկոյին դուրս բերեց Մունդիալի եզրափակիչ փուլ ու առաջնությունից 3 ամիս առաջ հրաժարվեց պաշտոնից ֆեդերացիայի հետ տարաձայնությունների պատճառով։ Ռեգրագի գլխավորությամբ Մարոկոն հասավ պատմական պրայմի, երկրորդ անգամ հաղթեց Աֆրիկայի ազգերի գավաթը։ Կատար 2022-ում հասավ մինչև կիսաեզրափակիչ, դառնալով առաջին աֆրիկյան հավաքականն այսպիսի արդյունքով։ Մունդիալ 2026-ի որակավորման փուլում առանց միավորների կորստի 8 խաղում 8 հաղթանակ, խփած 22, բաց թողած 2 գոլով առաջին աֆրիկյան հավաքականն էր, որ նվաճեց աշխարհի առաջնության ուղեգիր։ Որակավորման ցիկլի ընթացքում գրանցեցին համաշխարհային ռեկորդ ազգային թիմերի շարքում 19 անընդմեջ հաղթանակ ընկերական ու պաշտոնական խաղերում, գերազանցելով Լուիս Սարագոնեսի ու Վիսենտե Դել Բոսկեի ժամանակների Իսպանիայի հավաքականը։ Որակավորման փուլի լավագույն ռմբարկուն Այուբ Էլ Կաբին է հունական Օլիմպիակոսից։ Այս տարվա տնային առաջնությունից առաջ Ռեգրագին ասաց. «Եթե մարոկացիները չնվաճեն ոսկե մեդալ, նա կհեռանա»։ Ատլասի արգյուսները չնվաճեցին տիտղոսը։ Ռեգրագին հայտարարեց, որ իր ճանապարհն այսքանով ավարտվում է։ Բրահիմ Դիասի խայտարակ 11 մետրանոցից առաջ սենեգալցիները որպես բողոքի նշան լքեցին մարզադաշտն ու միայն թիմի ավագ Սադիո Մանեի օրդորով 10 րոպեանց վերադարձան խաղադաշտ։ Խաղը շարունակվեց, Սենեգալը լրացուցի ժամանակում գոլ խփեց ու հաղթեց։ 2 ամիս հետո վերաքննիչ հանձնաժողովը վերանայեց Մարոկոյի ֆեդերացիայի բողոքն ու որոշեց սենեգալցիների դաշտից հեռանալը որակել որպես խաղից հրաժարվել ու արձանագրեցին տեխնիկական պարտություն։ Գավաթն ավտոմատ շնորհվեց Մարոկոյին, Սենեգալը միանգամից բողոքարկեց որոշումն ու գործը դեռ ընթացքի մեջ է։ Այնուամենայնիվ Ռեգրագին հեռացավ մարշի պաշտոնից։ Իսպանական եւ անգլիական ակումբները հետաքրքրված են նրա ծառայություններով։ Մարոկոյի ֆուտբոլի ֆեդերացիան սկսեց նոր մարշի որոնման գործընթացը։ Առաջարկ եղավ Չավին, ով մերժեց ու ասաց, որ ժամանակը քիչ է նախապատրաստվելու։ Հետո մարոկացի Տարիկ Սեկտյուի հետ չկարողացան համաձայնության գալ։ Ի վերջո ազգային թիմի գլխավոր մարզիչ նշանակվեց Մոհամեդ Ռաբին։ Մասնագետը մարշական հաջողության է հասել բելգիական Անդերլեխտի մանկապատանեկան թիմերում։ Աշխատել է Ռոմելու Լուկակուի, Ադնան Յանուզայի, Յուրի Տիլեմանսի հետ։ 2015-ին նա դուրս բերեց Անդերլեխտի մինչև 19 տարեկանների թիմը Եվրոպա լիգայի կիսաեզրափակիչ, իսկ 2022-ին գլխավորեց Մարոկոյի մինչև 20 տարեկանների հավաքականն ու աստիճանաբար թիմը բարելավեց իր արդյունքները։ 2025-ի գարնան Ռաբիի սաները իրենց տարիքային պայքարում հասան մինչև Աֆրիկայի գավաթի եզրափակիչ։ Աշտանը մեկնեցին Չիլի երիտասարդական մունդիալին։ Իդեպ 2029 թվականին այս առաջնությունը կընդունեն Հայաստանը եւ Վրաստանը։ Մարոկացիները դարձան արաբական առաջին, իսկ աֆրիկյան երկրորդ հավաքականը, որը հաղթել է աշխարհի երիտասարդական առաջնությունը։ Այս նվաճումները Ռեգրագի հրաժարականի ֆոնին Ռաբիին ուղեկցեցին երկրի գլխավոր հավաքականը մարզելու։ Տակտիկական տեսանկյունից, ի տարբերություն Ռեգրագի 4-1-4-1-ի, Մոհամեդը օգտագործում է 4-3-3 դասավորությունը։ Հավաքականի հիմնական կորիզը փորձառու լավ ֆուտբոլիստներն են թոփ լիգաներից։ Յասին Բունունը, ով Ալ Հիլալի դարպասապարն է, 87 հանդիպան է մասնակցել ազգային թիմում։ Պաշտպանությունը եւս հզոր տեսք ունի Աշրաֆ Հակիմին ՊՍԺ-ից, Նուասիր Մազրոուին Մանչեսթեր Յունայթեդից ու նաեւ Ագերտը Մարսելից, Վիլյալ Էլ Հանուսը Շտուտգարտից, Ալ Այնաուրին Ռոմայից, Ազեդին Ունային Ժիրոնայից, Իսմայել Սայբարի, Անաս Սալաեդին ու Ուսմա Տարգալին հոլանդական Էրեդիվիզիից հավաքականի կիսապաշտպաններն են։ Բրահիմ Դիասը, Յուսուֆ Էննեսերին ու Աբդե Էզալզուին մարոկացիների հարձակման առաջատարն են։ Ամենայն հավանականությամբ Հակիմ Զիեշը չի լինի հայտարարությունում։ Մարոկական Վիդատի ֆուտբոլիստը վերջին անգամ հավաքականում եղել է 2024-ի սեպտեմբերին։ Դրանից հետո ոչ Ռեգրագին, ոչ Ռաբին նրան չեն հրավիրել ազգային թիմ։
Հաջորդ հավաքականը մունդիալի անակնկալ անդամներից է։ Եթե Մարոկոյի մասին ինչ-որ բան գիտեք, Հակիմի կամ Բրահիմ Դիազ, ապա այս հավաքականից դժվար թե կարողանաք ինչ-որ անուն նշել։ Հայիթի հավաքականը շատերի կարծիքով կեզրափակի մրցաշարային աղյուսակը, բայց բոլոր դեպքերում ոչինչ բացառել պետք չէ։ Հայիթին վերադառնում է մունդիալ 52 տարի անց 1974-ին Գերմանիայում կայացած առաջնությունում Էմանուել Սանոն գրավեց լեգենդար Դինո Ձոֆի դարպասը, որը 1142 րոպե անառիկ էր մնացել։ Խմբային փուլի վերջին խաղում Սանոն գրավեց նաև Արգենտինայի դարպասը։ Սրանք Հայիթիի բոլոր գոլերն են աշխարհի առաջնություններում։ Մունդիալ 2026-ին թիմը որակավորվել է առանց տնային հանդիպում անցկացնելու։ Պորտապրենսում գտնվող Սիլվիո Կատորը Հայիթի տնային ստադիոնն է, բայց 2021 թվականից քաղաքի մեծ մասը հսկում են զինված մարդիկ։ Նռնականետերը խաղացել են Կյուրասաոյում, Արուբայում, Բարբադոսում։ Ամենահետաքրքիրն ու ինչ-որտեղ տարօրինակը հավաքականի ու գլխավոր մարզչի պատմությունն է։ Սեբաստիան Մենյան երբեք չի եղել Հայիթիում, չնայած որ արդեն կես տարի այդ պաշտոնին է։ Դա անհնար է, Հայիթիում շատ վտանգավոր է։ Ես միշտ ապրում եմ այնտեղ, որտեղ աշխատում եմ, բայց այստեղ չեմ կարող։ Նույնիսկ միջազգային ավիաչվերթներ չեն իրականացվում, ասել է Մենյան հարցազրույցի ժամանակ։ Հավաքականը ղեկավարում է հեռավար, հեռախոսազրույց է ունենում ֆեդերացիայի հետ։ Տեսազանգով քննարկում է ներքին առաջնությունում հանդես եկող ֆուտբոլիստներին ու հավաքականի թեկնածուներին։ 52-ամյա ֆրանսիացի մասնագետը փորձ ունի երիտասարդ հավաքականների հետ աշխատելու։ Մենյան մարզել է Տոգոն, Կոնգոն, Գվինեան։ Նախորդ մունդիալում եղել է Կամերունի մարզչի օգնական։ Ֆրանսիացին գլխավորեց հավաքականը CONCACAF-ի որակավորման երկրորդ փուլից։ Կանադայի, Մեքսիկայի ու ԱՄՆ-ի ավտոմատ որակավորումը թույլ տվեց ավելի հարմար ու հավասար հավաքականների հետ պայքարել։ Հայիթիի հետ նույն խմբում էին Կյուրասաուն, Սենտ Լուսիան, Արուբան ու Բարբադոսը։ 3 հաղթանակ ու 1 պարտություն։ Սա էլ բավարար էր անցնել հաջորդ փուլ։ Ամեն ինչ փոխվեց երրորդ փուլում։ Սի խմբում Հայիթին 11 միավորով առաջինը եղավ թիկունքում, թողնելով Հոնդուրասին, Կոստա-Ռիկային ու Նիկարագուային։ Հայիթին իր հնարավորությունները մրցակցի դարպասի մոտ ստեղծում է կամ հակագրողների կամ եզրային նետումների ժամանակ։ Ամենահետաքրքիր խաղը ստացվեց Կոստա-Ռիկայի հետ, երբ Սան Խոսեի Էստադիո Նասիոնալում 0-2 պարտվում էին, բայց Դյուկենս Նազոնը Հայիթիի բոլոր ժամանակների լավագույն ռմբարկուն հետրիկ ձևակերպեց ու խաղն ավարտվեց 3-3։ Որակավորման ցիկլի երրորդ փուլում Նազոնը 6 գոլով լավագույնն էր։ Եզրափակիչ փուլի ուղեգիրն ամեն դեպքում հայիթցիները ստացան Կոստա-Ռիկայի հետ պատասխան խաղում։ Մինչև այդ Կոստա-Ռիկան չէր պարտվել աշխարհի առաջնությունների որակավորման փուլի 15 խաղում։ Լուսիուս Դիցոնի ու Ռուբեն Պրովեդենսի գոլերի շնորհիվ Հայիթին մունդիալի ուղեգիր նվաճեց։ Որակավորման փուլին հրավիրված 23 ֆուտբոլիստներից միայն 8-ն են ծնվել Հայիթիում։ 8-ից 6-ը ֆուտբոլային կրթություն ստացել են Բելգիայում, ԱՄՆ-ում եւ Բրազիլիայում։ Թիմի ավագն ու առաջին համարը Ջոնի Պլասիդն է ֆրանսիական Բաստիայից։ Դարպասապահը խաղացել է Ֆրանսիայի երիտասարդական թիմում, 2012-ին որոշեց հանդես գալ հայրենի հավաքականում։ Հանես Դելկրուան շվեյցարական Լուգանից։ Նա անցել է Բելգիայի երիտասարդական բոլոր հավաքականներով, նույնիսկ 2020-ին հրավեր է ստացել Ռոբերտո Մարտինեսից, բայց նախորդ տարի միացավ Հայիթին։ Պաշտպանությունում է նաև Դյուկ Լակրուան ամերիկյան Կոլորադո Սփինքս Սվիչբեքսից։ Ժան Ռիկնել Բելգրադը անցել է Ֆրանսիայի բոլոր մանկապատանեկան խմբերով, խաղում է Վուլվերհեմփթոնում։ Դաշտի կենտրոնում նրա կողքին գործում է Դենլի Ժան-Ժակը Ֆիլադելֆիա Յունիոնից։ Հարձակման գծում Դյուկենս Նազոնն է իրանական Էստեգլիալից։ Հավաքականի երևի թե ամենահայտնի ֆուտբոլիստը, ով խաղացել է 8 երկրի 13 ակումբում։ Ասիայի Չեմպիոնների լիգայում Բահրեյնի Ալ-Մուհարաքին խփած գոլը 100-րդն էր ակումբային կարիերայում։ Ֆրանց Դի Պիերոն հավաքականի երկրորդ հարձակվողը խաղում է թուրքական Ռիզեսպորում։ Ազգային թիմում խփել է 33 գոլ, բարձրահասակ ու վտանգավոր երկրորդ հարկում։ Ուիլսոն Իզիդոր Սանդերլենդի հարձակվողը հավաքականի գլխավոր աստղն է։ Ծնվել է Ռենում, խաղացել Ֆրանսիայի երիտասարդական հավաքականում ու միացել Հայիթի։ Իմ պապը Հայիթիից է, հայրս նույնպես ծնվել է Հայիթիում։ Ընտրությունը բարդ էր, ինչպես կարելի է ընտրել մայրիկի ու հայրիկի միջև։ Մարզական քաղաքացիությունը փոխել է Մարտին։ Առաջին անգամ հրավիրվել է Թունիսի ու Իսլանդիայի հետ ընկերական հանդիպումներում ու գոլ խփել վիկինգներին։ Անցել է 52 տարի Հայիթիի վերջին մասնակցությունից, առաջին գոլի հեղինակը լեգենդ է երկրում։ Ցանկանում եմ լինել երկրորդը։ Դժվար կլինի պայքարել Մարոկոյի, Շոտլանդիայի ու Բրազիլիայի հետ, բայց մենք կանենք ամեն ինչ, որպեսզի ուրախացնենք մեր ազգին։ Սա հանելուկային Հայիթին էր, իսկ մենք տեղափոխվում ենք Մեծ Բրիտանիա։ «2019 թվականի մայիսին Ստիվ Կլարկը նշանակվեց շոտլանդացիների գլխավոր մարզիչ։ Աշխարհի առաջնության եզրափակիչ փուլի ուղեգիր նվաճելուց հետո Կլարկն ասել է. «Մենք հիանալի թիմ ունենք։ Ես դա ասում էի սկզբում։ Ինձանից պահանջվեց 1 գուցե կես տարի, որպեսզի գտնեմ օպտիմալ ճանապարհ հավաքականի համար»։ Շոտլանդացիները մունդիալին որակավորում են 9-րդ անգամ։ Վերջին մասնակցությունը եղել է 1998-ին ու Կլարկի էմոցիաները հասկանալի են։ Մինչև այդ Չելսիի նախկին պաշտպանը երկար տարիներ եղել է Ժոզե Մաուրինյոյի օգնականը, ինչպես նաև աշխատել է Վեստ Բրոմվիչում, Ռեդինգում
ու Կիլմարկում։ 7 տարվա մեջ Կլարկը Շոտլանդիայի հետ նվաճեց Եվրո 2020-ի ու 24-ի հիմա էլ աշխարհի առաջնության ուղեգիր։ Տպավորիչ արդյունք է այն երկրի համար, որը 22 տարի ոչ մի հաջողություն չի ունեցել։ Չնայած որ 2 եվրոն էլ Շոտլանդիայի համար ավարտվել է խմբային փուլում։ 24-ին ոչ ոքի Շվեյցարիայի հետ, պարտություն Գերմանիայից ու Հունգարիայից։ Մունդիալում պատկերն այլ է։ Անցումային կիսաեզրափակիչում առաջ թողեցին Ուկրաինային ու չորակավորվեցին Կատար 2022-ին։ Հյուսիսամերիկյան մունդիալի որակավորման փուլում ընդգրկված էին C խմբում Դանիայի, Հունաստանի եւ Բելարուսի հետ։ Մինչև նախավերջին տուրը Շոտլանդիան երկրորդն էր Դանիայից հետո։ Նոյեմբերի 18-ին վերջին տուրում այս հավաքականները պետք է պարզեին, թե ով է ուղիղ ուղեգիր նվաճելու։ Շոտլանդացիների հիմնական դարպասապահ Անգուս Գանը վնասվածք ուներ։ 42-ամյա Քրեգ Գորդոնը գերազանցելով Սթենլի Մեթյուզի 68-ամյա ռեկորդն ու դառնալով ամենատարեց եվրոպացին, ով խաղացել է աշխարհի առաջնության ընտրական փուլում, կանգնեց դարպասին։ Երրորդ րոպեին Սքոթ Մակթոմինեյը շրջադարձ հարվածով բացեց հաշիվը։ Գոլը համեմատեցին 2018-ի Չեմպիոնների լիգայի եզրափակիչում Գարեթ Բեյլի ու Եվրո 2024-ում Բելինգեմի խփած գոլերի հետ։ Հետո Հոլյունը 11 մետրանոցով հավասարեցրեց հաշիվը։ Քրիստենսենի կարմիր քարտից հետո Շենգլենդը փոխարինման մտնելով գոլ է խփում։ Դրան անմիջապես պատասխանում է Դորգուն։ 2-2-ը ձեռնատու էր Դանիային, բայց 93-րդ րոպեին Կիրան Թռնին ակումբային թիմակից Կասպեր Շմեյխելին տխրեցրեց։ Մի քանի րոպե հետո Քենի Մակլեյը դաշտի կենտրոնից գնդակն ուղարկեց դանիացիների դատարկ դարպասը։ 4-2 Շոտլանդիան մեկնում է աշխարհի առաջնություն 28 տարի անց։ Թիմի կարևոր խաղացողը ներկայիս բրիտանական ֆուտբոլի խելացի ու նաև թերագնահատված ֆուտբոլիստներից է։ Մանչեսթեր Յունայթեդից տեղափոխվելով Ապենինյան թերակղզի Անտոնիո Կոնտեի ձեռքի տակ Մակթոմինեյի առաջին մրցաշրջանում դարձավ Սերիայի ամենագնահատված ֆուտբոլիստն ու հաղթեց Սկուդետոն։ Շոտլանդացիների պահանջը վերջին տարիների թրենդներից է Իտալիայում։ Մակթոմինեյից բացի Ասերիայում են Բիլլի Գիլմորը Նապոլիից ու Լյուիս Ֆերգյուսոնը Բոլոնիայից, ովքեր առանցքային ֆուտբոլիստ են Կլարկի համար։ Ջոշ Դոյգը Սասուոլոից, Լենոն Միլլերը Ուդինեզեից, Կիերոն Բոունի Վերոնայից ու Չէ Ադամսը Տորինոյից։ Թիմի ավակ Լիվերպուլի 32-ամյա ձախ պաշտպան Էնդյու Ռոբերտսոնը հավաքականում անցկացրած խաղերի քանակով զիջում է միայն Քենի Դալգրիշին 92 խաղ։ Անգլիայում խաղում է նաև Ջոն Մակկինը, ով փորձում է հաղթել Եվրոպա լիգան Ասթոն Վիլայի հետ։ Թիմի մնացած ֆուտբոլիստներից շատերը խաղում են ներքին առաջնությունում։ Տակտիկական տեսանկյունից Կլարկ հույսը չի դնում ֆուտբոլիստների անհատական որակների վրա, այլ պահանջում է, որպեսզի գործեն մեկ թիմի պես։ Այստեղից էլ առաջանում է բրիտանական ֆուտբոլի ստանդարտներն ու ծայրահեղ կարգապահությունը պաշտպանությունում։ Գրոյելիս թիմը խաղում է 3-4-2-1, իսկ պաշտպանության ժամանակ 5-4-1 դասավորությամբ։ Շոտլանդացիները մունդիալի ամենակազմակերպված հավաքականներից են։ Բրիտանացիները նախորդ 8 դեպքից ոչ մի անգամ չեն հաղթահարել խմբային փուլը։ Այս անգամ հիանալի հնարավորություն ունեն դադարեցնել այս վիճակագրությունը։ Անցած տարվա մայիսին Մադրիդի Ռեալի գլխավոր մարզչի պաշտոնից հեռանալուց օրեր անց Կարլո Անչելոտին ասաց. «Առջևում սպասվում է մեծ ծավալի աշխատանք։ Ես ուրախ եմ, սա նոր մարտահրավեր է։ Միշտ առանձնահատուկ կապ եմ ունեցել այս հավաքականի հետ։ Մենք աշխատելու ենք, որպեսզի նորից Բրազիլիային դարձնենք չեմպիոն։ Ինձ համար մեծ պատիվ ու հպարտություն է գլխավորել աշխարհի լավագույն հավաքականը։ Պապա Կարլոյի աշխատասիրությանն ու սառնասրտությանը կարելի է միայն նախանձել։ Այդքան տարի աշխատել մի ակումբում, որ միշտ ճշմարտ տակ է, ու հետո գլխավորել աշխարհի ամենատիտղոսակիր ու ամբիցիոզ հավաքականներից մեկին։ Սրա հետ մեկտեղ իտալացի մասնագետը պենտակամպիոնների առաջին այլազգի մարզիչն է։ Անչելոտիի առջև խնդիր է դրված Բրազիլիային վերադարձնել ֆուտբոլային օլիմպ։ Մարզիչները չեն կարողանում աշխատել հավաքականի հետ արդեն 2 տասնամյակ։ Չնայած թոփ ֆուտբոլիստների պակաս Սելեսաուն երբեք չունեցել։ Որպեսզի պատկերացնեք ինչ ճանապարհ է սպասվում Անչելոտիին, պետք է հետ գնանք մինչև նրա գլխավոր մարզիչ դառնալը։ Կատար 2022-ում բրազիլացիների կանգառը քառորդ եզրափակիչն էր, ինչպես վերջին 4 մունդիալներից 3-ում։ Թիմը ուներ պոտենցիալ ու կարող ենք հիշել Ռիշարլիսոնի բենեֆիսը շվեյցարացիների հետ կամ թիմային խաղը հարավկորեացիների հետ 1/8 եզրափակում։ Այդ ժամանակ արդեն 6-րդ տարին թիմը մարզում էր Տիտեն։ Նրա գլխավորությամբ բրազիլացիները հաղթել են Կոպա Ամերիկան 2019-ին։ Հենց Տիտեից սկսվեց բրազիլացիների տիտղոսային քաղցը։ 2021-ին պարտվեցին Արգենտինային տնային Կոպայում։ 2022-ին ձախողեցին մունդիալը։ Հետո մարզչի փոփոխություն, բայց Կոպա Ամերիկայում հասան մինչև քառորդ եզրափակիչ։ Անհաջողությունները շարունակվեցին մարզիչների քաոսային փոփոխություններին զուգահեռ։ Տիտեին փոխարինեց Ռամոն Մինեզեսը, հետո եկավ Ֆերնանդո Դենիսն, ումից սպասում էին նոր գաղափարներ, բայց ստացան անարդյունք ֆուտբոլ։ Հաջորդ ապիկար մարզիչը Դարիվալ Ժունիորն է։ Մասնագետը հեռացվեց պաշտոնից աշխարհի առաջնության որակավորման փուլում 1-4 Արգենտինային պարտվելուց հետո, ինչը Սելեսաոյի համար ամենախոշոր պարտությունն է այդ փուլում։ Բրազիլիայում ֆուտբոլը երկրորդ կրոն է, եթե ոչ առաջինը։ Երկրպագուների ճնշումն ուղղված ֆեդերացիային տվեց արդյունք։ Առաջին անգամ թիմը մարզում է այլազգի մասնագետ։ Անչելոտին շատ առավելություններ ունի, բայց այստեղ նրան պետք է գալու փորձը, տակտիկական ճկունությունն ու աստղերի հետ աշխատելու ունակությունը։
Պապա Կարլոյի առաջին խաղը որակավորման փուլում Էկվադորի հետ գոլազուրկ ոչ ոքին էր։ Ոչ ոքին հաջորդեց Պարագվայի դեմ Վինիսիուսի միակ գոլի շնորհիվ հաղթանակը։ Հարձակման գծում բրազիլացիները նորից խնդիրներ ունեցան, ընդամենը 3 հարված կատարելով դարպասին։ Այս հաղթանակով Սելեսաոն ապահովեց մունդիալի ուղեգիր։ Հետո մի քանի հանդիպում որակավորման փուլում ու ստուգողական խաղեր։ Ամենացավալին Բոլիվիայի հետ արտագնանվազագույն պարտություններ։ Ասվա որ ծանր որակավորման փուլ ունեցան բրազիլացիները։ Զբաղեցրին 5-րդ տեղը Կոլմեբոլի որակավորման փուլում։ 18 խաղում հավաքեցին 28 միավոր, 8 հաղթանակ, 4 ոչ ոքի ու 6 պարտություն, 24 խփած ու 17 բաց թողած գոլ։ Այս արդյունքը Բրազիլիայի հավաքականի պատմական հակառեկորդ է։ Իտալացի մասնագետը սկսեց փորձարկումներ խաղային սխեմաներում։ Բրազիլացիները հիմնականում խաղացել են 4-4-2 կամ 4-2-3-1 դասավորությամբ։ Անչելոտին փորձեց 4-3-3 եզրերով ակտիվ խաղը։ Իտալացին իր դասավորության մեջ ազատություն է տալիս հարձակման գծին։ Ռաֆինյան տեղափոխվում էր աջ եզր, Գաբրիել Մարտինելին կամ ենթահարձակվողի դիրքում էր կամ 9 համար։ Բրազիլացիների ամբողջական հայտարարությունը կլինի մայիսի 18-ին։ Հավաքականի մեծ մասին չճանաչելն անհնար է։ Իսկ երիտասարդներից ուշադրության կենտրոնում են Էնդրիկն ու 19-ամյա Ռայանը Դորտմունդից, որը ձմռանը բրազիլական առաջնությունից տեղափոխվեց Անգլիա։ Երիտասարդներից Անչելոտիի վստահություն ունի նաև Էստևաոն, որն ավելի շուտ է տեղափոխվել Մարախլապատ Ալբիոն։ Հենց իտալացու ժամանակ ֆուտբոլիստը սկսեց շատ խաղաժամանակ ստանալ հավաքականում ու գոլեր խփել։ Ապրիլի կեսին Չելսիի կազմում ձգեց ազդրի մկան ու հնարավոր է չհասցնի վերականգնել։ Էստևաոյի ու Ռայանի հետ հարձակման աջ եզրում է Լուիս Էնրիկեն։ Ֆուտբոլիստը հանդես է գալիս Ռուսաստանում ու զրկված է եվրագավաթային խաղերից։ Իսկ այն, որ նա հրավիրվում է հավաքական, շատ բանի մասին է խոսում։ Լուիսը հիանալի երկար փոխանցումներ ունի, կարողանում է արագ որոշումներ կայացնել ու տեխնիկապես պատրաստ ֆուտբոլիստ է։ Հավաքականում անցկացրել է 10 խաղ ու 2 գոլ ունի ակտիվում։ Ռուսաստանից հավաքական է հրավիրվում նաև Դուգլաս Սանթոսը Զենիթից։ Հավաքականը ծանրաբեռնված է եզրային հարձակվողներով ու շատերը հիանում են Սելեսաոյի կրակագծով, բայց սա բերում է դիրքային դիսբալանսի։ Ու այս հարձակողական ֆոնի վրա անհնար է չխոսել Բրազիլիայի վերջին 10-15 տարվա ամենակարևոր ֆուտբոլիստի մասին։ Ճիշտ է, ֆուտբոլիստ անվանել նրան հիմա մի փոքր դժվար է։ Նեյմարը վերջին խաղը հավաքականում անցկացրել է 2023-ի հոկտեմբերին, երբ կտրեց խաչաձև կապանները։ 2025-ին նա վերադարձավ հարազատ Սանթոս, բայց վնասվածքները հանգիստ չեն տալիս։ Անչելոտին Նեյմարին երբեք հավաքական չի հրավիրել։ Վերջերս իտալացի մասնագետը խորհուրդ է հարցրել Բրազիլիայի նախագահ Լուլա դա Սիլվայից, ով հարցազրույցներից մեկի ժամանակ մեկնաբանել է Անչելոտիի հետ զրույցը։ Ես խոսել եմ Անչելոտիի հետ ու նա ինձ հարցրեց արժե արդյոք Նեյմարին հրավիրել թիմ։ Ես ասացի, եթե նա ֆիզիկապես պատրաստ կլինի, ապա այո։ 34-ամյա հարձակվողը 79 գոլով Բրազիլիայի պատմության լավագույն ռմբարկուն է։ Վերջին անգամ պենտակամպիոններն աշխարհի չեմպիոն դարձել են 24 տարի առաջ, 2002-ին։ Նախորդ 24-ամյա դադարը բրազիլացիների մոտ եղել է 1970-ից 1994-ը ու ավարտվեց հենց ԱՄՆ-ում։ Ճակատագիրը նրանց կրկին բերել է նահանգներ։ Այսպիսին էր C խումբը։ Մեկնաբանություններում գրեք ինչ տեսք ունենա այս քառյակը։ Մենք պատրաստում ենք D խմբի մասին տեսանյութը։ Բաժանորդագրվեք 90+-ին։ Հավանեք տեսանյութն ու սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք թարմացումները։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։